Այս հաղորդումը նվիրվում է բոլոր այն քաջալի տղաներին եւ աղջիկներին, ովքեր ներդրումային համբարեն են պաշտ կլիմայի հարկային ծանր բեռին հակառակ։ Սկսել են իրենց գործը եւ հաջողության հասել։ Բիզնեսի անատոմիա, հաղորդում քարից փող քամելու մասին։ Ինչպես ստեղծել բիզնես առանց ֆինանսական ներդրման, բացառապես Facebook-ի միջոցով։ Լավ մարքեթինգ ու PR, այս երկու հիմնական գործիքի միջոցով կարելի է ստեղծել ու զարգացնել բիզնես, անգամ եթե բյուջեթ զրոյական է։ MyBook Store-ը գրքի անհատական առաքման ծառայությունն է, որն առաջարկում է առաքում յուրաքանչյուր վայր ու ժամի։ Բիզնեսի անատոմիա հաղորդաշարի այս թողարկմանը հյուրընկալել ենք ընկերության հիմնադիր Լևոն Ստեփանյանին։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիա հաղորդաշարը։ Բարև ձեզ, ես Սաթեն Միքայելյանն եմ։ Ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին, տաղավարում այսօր հյուրընկալել եմ Լևոն Ստեփանյանին, MyBook Store online գրախանութի հիմնադիր։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շատ լսել եմ MyBook Store-ի մասին։ Վերջին շրջանում իսկապես, երբ առիթ է լինում խոսել հաջողված ինչ-որ ստարտափների մասին, վերջին շրջանի շատ լսում եմ MyBook Store-ի մասին, թերևս չգիտեմ, միամիտ է ստացվել, թե իսկապես լավ PR գործիքներ ես աշխատեցրել, ամեն դեպքում այդ մասով շնորհավորում եմ քեզ։ Վերջին անգամ, երբ առիթ եղավ լսելու անդրադառնալու MyBook Store-ին, դարձել բիզնեսի անատոմիայի տաղավարում էր, երբ Վահրամը Միրակյան մեզ հյուրընկալվել էր եւ գրքի շնորհանդեսից հետո, հա, այսպես հանդիպեցինք, խոսում էին գրքի մասին, չոր մարքեթինգի, ու Վահրամը հետո ասաց, որ ըստ էության դուք կարողացել եք շատ ավելի գիրք վաճառել, քան այսպես ֆիզիկական գրախանութները, որոնք գոյություն ունեն, որոնք ցանցային են, հա, քաղաքում։ Ինչպես է ստացվել, ոնց եք հաջողացրել օնլայն գրախանութ ստեղծել այնպես, որ կարողանաք վաճառել գիրք այդ ծավալով։ Գրախանութը արդեն գործում է 5 ամիս, ունենալով իր հաճախորդները, իր հետևորդները, քանի որ գրախանութը ոչ միայն գիրք վաճառելու համար է կոնկրետ մերը, այլ խթանելու ընթերցանությունն է։ Փորձում ենք մարդկանց ամենքերտ ներգրավել, նվիրել գրքեր, ոչ միայն վաճառել անպայման։ Իսկ Վարամի գրքի շատ վաճառելու հետ կապված, Վարամի հետ պայմանավորվածություն կա, որ հենց գիրքը լինի, միանգամից հենց շնորհանդեսի օրը, շնորհանդեսից հետո ես կարող եմ վերցնել։ Մյուս գրախանութերում լինելու էր ամսի 20-ին, մայիսի 19-ին գրքի շնորհանդեսներ, մյուս գրախանութերում մայիսի 20-ից, իսկ ինձ մոտ 19-ի կեսօրից։ Մի քանի ժամվա գործիքը ես էջում տեղադրեցի, որ ովքեր պատվիրեն մինչև ամսի 18-ը ժամը 23:59-ը, այսինքն ամսի 19-ը, իրենք կստանան գիրքը, ինչպես նաև իր հետ նվեր։ Այդ աշխատեց այդ գործիքը։ Այսինքն առաջինը ունենալու գործոնը մեկ, երկրորդը դեռ նվերը միշտ կարտակ։ Երկրորդը նվերը նույն գինը վճարելու, անվճար առաքում ստանալու, ինչպես նաև մի հատ էլ նվեր ավել, մարդիկ օգտվեցին դրանից, եւ միանգամից առաջին օրը 35 պատվեր եղավ։ Կարծեմ հետո թիվը ինչքան էր կազմել։ Արդեն 95 է։ Հրաշալի է, մի կետից, հատկապես, որ մեկ ամսում 95 պատվեր, միայն 4 մարկեցին գրքի, բացի այդ, որ կոնկրետ այդ գրքի վրա շատ ենք PR արել, շատ ենք մոտիվացրել մարդկանց, որ հենց մեզ մոտից գնեն, որովհետև իր հետևել են նաև Վարամի տրեյնինգների զեղչի կտրոններ, տարբեր նվերներ, իր հետ մյուս գիրք գնելու դեպքում ինչ-որ զեղչ, մարդկանց փոխհատուցել ենք ինչ-որ մի բանա, որպեսզի մեր մոտից գնեն։ Հրաշալի է, գիտես, կարծիք կա տարածված, որ ոչ միայն հիմա այսպես տպագիր գրականություն չենք կարդում շատ, առավելապես նախընտրում ենք էլեկտրոնային տարբերակները, երկրորդ, որ օնլայն գրախանութները Հայաստանում նախ շատ քիչ են թվով, երկրորդը այդպես շատ աուդիտորիա չունեն, հա, իրենք շատ պահանջված չեն։ Հիմա դու թերևս եթե այս գործը ասանում, ուրեմն վստահ ես, որ բոլորովին այդպես չէ, հա, ինչ վերլուծություն ինքդ քեզ համար ունես շուկայի։ Ես ինքս երբ սկսեցի լեմ այս գործը, Հայաստանում չի եղել ոչ մի գրախանութ, որը կկատարի անվճար առաքում կամ առասարակ առաքում։
Իմ այս գործը սկսելու հենց նպատակն են եղել, որ աշխատողներին հիմնականում ես նկատել եմ, որ բանկի աշխատողները, պետական համակարգում աշխատողները ժամը 6-7 աշխատանքից հոգնած, այլ իրենք հավես չունենալով, որ գնան գրախանութ, գիրքը փնտրեն, իրենք գնում են իրենց տուն միանգամից ու չեն հասցնում ընտրեն իրենց գիրքը կամ շաբաթի մեջ ունենան մի օր։ Փորձեցինք հասանելի դարձնել մարդկանց աշխատավայրում տանը գիրքը, մարդիկ նստած անվճար առաքվի, ոչ թե վճարովի դառնա ծառայությունը, այլ անվճար, որ մարդիկ ավելի հաճելի լինի, մարդկանց համար ինչ-որ մի բան եթե անմս անվճար, դա մեծ բան է, նույն գնով կամ ավելի էժան, կոնկրետ մեր գրախանութում ավելի էժան, քան շատ վիզուալ իրական գտնվող գրախանութներում։ Փորձենք այդ իմ մտահոգությունը եղել, ճիշտ է, սկզբից մի քիչ ոչ իրատեսական էր, հիմա արդեն մարդիկ հասկացան տեսնելով, որ ինչ հաջողություններ կարա գրանցի այս ոլորտը, քանի որ փորձում ենք ամեն կերպ ընթերցանությանը խթանել, արդեն կան 1-2, ինչպես նաև մեծ գրախանութներից են սկսել իրենք օնլայն վաճառք իրականացնել, անվճար վճարովի տարբեր գրախանութներ, տարբեր կերպ, բայց մենք փորձում ենք սպասարկումը որակ ամեն ինչ պահել բարձր մակարդակի վրա, որպեսզի մեր հաճախորդները միշտ ավելանա, ոչ թե պակասեն։ Այսինքն ոնց է մեխանիզմը աշխատում, դուք ունեք մեր գրախանութների բազան, հա, այսպես ասեմ, գիտեք թե ինչ գրականություն է վաճառվում, մարդիկ ձեզ պատվիրում են, դուք առաքում եք։ Մենք աշխատում ենք տեղական հրատարակչությունների հետ։ Այսինքն ոչ թե գրախանութների հետ, այլ հենց հրատարակչությունների հետ։ Ոչ միայն գրախանութների, աշխատում ենք նաև գրախանութների հետ, իմ համար համագործակցությունը կապ չունի մրցակից, թե ուրիշ ընկերություն, փորձում ենք համագործակցել, որովհետև փորձում ենք ոլորտը զարգացնել, ոչ թե իրար հետ մրցակցել, թե ով շատ կվաճառի, այլ ավելի շատը թող մարդիկ շատ ընթերցեն, մյուս երկրորդական ծախսերի փոխարեն գրքեր գնեն, կեսն ինձանից, կեսը մնացածից, չգիտեմ, ով ինչքան կարող է, ամեքն ունի իր հաճախորդը, ամեքին մի ձևա դուր գալիս, մեկին դուր է գալիս, որ ինքը մոտենա գիրքը, վերցնի թերթի, մյուսին արդեն ինքը գիտի գիրքը, պատվիրում է և առաքում է։ Մեզ մոտ հենց այս պահին գործում է այսպեսի բան, յուրաքանչյուր 5-րդ պատվերը ինքնարժեքով։ Այսինքն, եթե մարդը 4 անգամ գիրք պատվիրեց, 5-րդ անգամ, դա անգամ եթե 5 գիրք պատվիրի, 5-ն էլ ինքնարժեքով է ստանալու։ Փորձում ենք մարդկանց ծախսերը նվազեցնել, բացի այդ նվերներ, հասանելի դարձնել ամեն կերպ, գրքեր ենք վերում նաև արտերկրից, Ռուսաստանից և Լոնդոնից, տեղական բոլոր հրատարակչությունների հետ աշխատենք, հիմնականում եթե հեղինակները ու տեղի հեղինակները, փորձում ենք հենց իրենցից գրքերը վերցնել, որպեսզի մարդկանց դուր է գալիս, օրինակ Միրաքյան Վարամի գիրքը, Դիլբարյան Վահագնի գիրքը, կամ Էդգար Հարությունյանի գիրքը, իրենցը կարողանում ենք նաև մակագրությամբ և ստորագրությամբ հասցնել հաճախորդին, եթե հաճախորդը օրինակ ուզում է նվեր անել ինչ-որ մեկին, ու ցանկություն ունի, որ մակագրվի գիրքը, որ ինքը հեղինակի հետ չպայմանավորվի ավելորդ ծախսեր ժամանակ, մենք խնայում ենք այդ ամեն ինչը, ես ինքը ստանում հեղինակը, մակագրում, ստորագրում, տանում, փոխանցում ենք։ Հետաքրքիր բան էր, ոչ միայն խթանվում է հայ հեղինակի գիրքը, կարդալը, հա, այլ նաև հետաքրքիր նվեր իսկապես կարելի է ստանալ այդ ձևով։ Կան արդեն իսկ, այսպես ասեմ, վերլուծություն, հա, ուղղակի ես մի 5 ամսվա մեջ հասկանաք, թե ինչ են նախընտրում հիմնականում կարդալ մեր համակարգացիները։ Այս պահին մի քիչ ավելի ակտուալ են բիզնես թեմայի գրքերը, մոտիվացիա, հա, նո թե կախված է շրջապատից երևի, իմ կամ չգիտեմ, չէ, կարծում տենդենսը ամբողջ աշխարհում, հա, կոնկրետ Հայաստանում ակտուալ է Վահագն Դիլբարյանի 100 բիզնես գաղտնիքներ, Վարամ Միրաքյանի 4 մարքեթինգ, Հրաչյա Մանուկյանի փոխիր կյանքը, դրանք մոտիվացնող գրքեր են, կոնկրետ ավելի շատ վաճառվող է փոքրիկ իշխանը համաշխարհային բեսերորդներից, ուր էին պան իրը, Դորյան Գրեի դիմանկարը, դա գեղարվեստական ոճի գրքերից, իսկ բիզնես գրքերից, օրինակ Բագատի Պապա, Բեդնի Պապա, Կիոսակի հայտնի գիրքը, Նապոլյոն Հիլի Թումայի Բագատի այդ գիրքը, ոսկով մոտիվացնող գրքեր, մոտիվացնող գրքեր, բիզնես գրքեր, Էդգար Հարությունյանի նվիրելու արվեստը կամ Ձոն Վարդին, ինքը գեղարվեստական, տենց ավելի ռոմանտիկ գիրք է, բավականին մեծ վաճառք ունենք, թե Էդգարի հետևորդների կողմից, ինչպես նաև ամբողջ Հայաստանում այդ գիրքը բոլորը սիրում են,
հիմնականում աղջիկները, ինչպես նաև նվիրելու համար գիրքա էլ, ինքը շատ լավ նվերա, ինքը զուգ ընկերոջը։ Այսինքն մենք ոչ միայն կարդում ենք արդեն իսկ հայերեն, այլ նաև հայ հեղինակների մեծ հաշվով, այդպես է ստացվում։ Հայ հեղինակների, ես ուրախանում եմ, որ հայ հեղինակների են կարդում արդիկ, բայց ամբողջ աշխարհի հեղինակների, անգամ Էրչեն Սաֆարլին, ադրբեջանցի գրողը, իր գրքերն են կարդում, հենց Օրան Փամուկ թող գրող, բայց կարդում են։ Ну, կապչունը գիրքը ինքը այնպեսի բան է, որը ազգությունների կարծիքով չպետք է ճանաչի, եթե զուտ կրոնական կամ ինչ-որ երկրների բան չկա, գեղարվեստական է ինքը, կապչունի ով է գրել։ Կարևորը, եթե ինքը լավն է, ուրեմն կարելի է կարդալ։ Կա գրքի պատվեր, որ դեռևս չեն կարողացել գտնել այդ գիրքը։ Ճիշտն ասած, չեն կարողացել գտնենք, օրինակ, քննական գրքեր, որոնց 5 գրքեր հիմնականում չենք վաճառում։ Հիմնականում նոր գրքեր ենք մենք վաճառում, հա, բուկինիստական գրքեր չենք վաճառում, ինչի համար։ Բուկինիստական գրքեր հիմա վաճառվում են անցումում, չգիտեմ, գրքերի շուկայում ավելի հասանելի եւ ավելի մատչելի։ Մենք եթե առաքում են իրականացնենք, չեն կարող ավելի մատչելի հասնել հաճախորդին։ Հաճախորդը հետո տեսնել է, որ այդ գիրքը այլտեղ ավելի էժան է, մտածել է, որ մենք թանկ ենք վաճառում, իսկ մենք թանկ չենք վաճառում։ Դրա համար մենք վաճառում ենք միայն նոր գրքեր կամ 5 գրքերից մենք ուղղակի զգուշացնում ենք հաճախորդին, եթե այս գիրքը արժի 1500 դրամ մեզ մոտ, դուք կարող եք 1000 դրամով ձեռք բերել ուրիշ տեղից։ Մի քիչ մի հալարեք գնացեք։ Իսկ եթե նրանք ասում են ոչինչ, խնդիր չկա, դուք բերեք, մեզ համար այդ ծառայություն մատուցելը շատ ավելի թանկ է, մեր ժամանակն ավելի թանկ է, այդ ժամանակ խնդիր չկա, ուղղակի մենք փորձենք հաճախորդին իրազեկ պահենք, որ այսպեսի հնարավորություն ունեք ավելի էժան եւ մատչելի գնելու։ Եղել են գրքեր, որոնք Հայաստանում ընդհանրապես գոյություն չեն ունեցել։ Այդ դրանց մասին եմ ասում, որ Ռուսաստանից վերում ենք։ Հա։ Հա, ես ընկեր ունեմ Ռուսաստանում, հենց ինքը այնտեղից մի անգամից, հենց լինում է գրքեր, որոնք այդտեղ հետաքրքրվում ենք չկան, կան մի քանի պատվերներ, որոնք Հայաստանում ընդհանրապես չեն եղել, անգամ դրանց մասին պատվիրատուները իրենց Facebook-յան էջում են գրել, որ մենք ամբողջ Հայաստանում չգիտանք ես գրքը, իսկ MyBook Store-ը մեզ վերեց ու այնպիսի գնա, որ անգամ Ռուսաստանի գրախանութներում ավելի թանկ էին իրենք տեսել, քան մենք բերել էինք իրենց։ Իսկ թե որ գրքեր են դրանք եղել, մենք իմանանք հաղորդման երկրորդ հատվածին, հիմա լուրը լսելու ժամն է, դադար տանք, կշարունակենք մի քանի րոպեց եւ մեր ռադիո դիտողներին ասեմ, ովքեր մեզ դիտում են YouTube-ի ալիքով, որ հաղորդման հաջորդ հատվածի ակտիվ հղումը այս տեսանյութի ներքևի հատվածում է։